Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է արտաքին հետախուզության ծառայության ղեկավարության և ծառայողների հետ։ Վարչապետին զեկուցվել է ծառայության ձևավորման աշխատանքների ընթացքն ու 2024 թվականի գործունեության ծրագիրը։ Մտքեր են փոխանակվել ժամանակակից մարտահրավերների հասցեագրման, ինչպես նաև պետության զարգացման գործում արտաքին հետախուզության ծառայության անելիքների մասին։ Վարչապետը ծառայությանն առաջադրել է կոնկրետ խնդիրներ և տվել հանձնարարականներ։ Դրանք քաղաքական հայտարարություններ են եղել, որոնց քաղաքական անդրադարձ չի եղել։ Այս մասին լրագրողների զրույցում նշել է արտաքին գործերի փոխնախարար Վահան Կոստանյանը, անդրադառնալով նրան, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է միմյանց սպառազինության վերահսկման և չհարցակվելու վերաբերյալ Ադրբեջանին արված առաջարկների մասին։ Եթե լինեն համապատասխան դրական արձագանքներ, բնականաբար քննարկումներն այլ փուլ կտեղափոխվեն, ասել է նա։ Ինչ վերաբերում է խաղաղության պայմանագիր կնքելու հեռանկաներին, փոխնախարարը նշել է. «Մենք շարունակում ենք անկեղծորեն հետաքրքրված լինել մեր հարևանների հետ հարաբերությունների ամբողջական կարգավորման և խաղաղության պայմանագրի կնքման ուղղությամբ»։ Հունվարի 4-ին ուղարկել ենք հայկական կողմի դրամշակված տարբերակը անպատասխան համաձայնագրի տեքստի։ Ըստ այդմ հիմա սպասում ենք ադրբեջանական աշխատանք պատասխանին, երեք հնչեցին հայտարարություններ, որ պատասխանը կլինի մի քանի շաբաթ։ Կայացել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի հանդիպումը Իրանի Իսլամական Հանրապետության Գերագույն Առաջնորդի խորհրդական արտաքին հարաբերությունների ռազմավարական խորհրդի ղեկավար Քամալ Խարազիի հետ։ Զրուցակիցները քննարկել են հայ-իրանական բազմավոլորտ գործակցության օրակարգին առնչվող տարբեր հարցեր, արձանագրելով երկու երկրների միջև քաղաքական երկխոսության բարձր մակարդակն ու հարաբերությունների զարգացման ակտիվ դինամիկան։ Ընդգծվել է այդ նպատակով երկու երկրների միջև էներգետիկ ենթակառուցվածքների, տնտեսական և այլ ոլորտներում սերտ գործակցության և համատեղ նախագծերի իրականացման կարևորությունը, իշա երկու ժողովուրդների բարեկամության, ամրապնդման ու տարածաշրջանում կայունության։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի զինված ուժերի 32-րդ տարեդարձին նվիրված միջոցառմանը հայտնել է, որ Հայաստանը գնում է նոր և ժամանակակից սպառազինության և տեխնիկայի ձեռքբերման ճանապարհով։ Փաշինյանը տեղեկացրել է, որ վերջին տարիներին Հայաստանի կառավարությունը մի քանի միլիարդ դոլարի զենք զինամթերք ձեռք բերելու պայմանագրեր է կնքել։ Հայաստանի Հանրապետության ռազմարդյունաբերական համալիրը աննախադեպ մի քանի 100 միլիոն դոլարի պատվեր ունի Հայաստանի կառավարությունից և իհարկե շարունակելու ենք ներդրումներ անել ռազմարդյունաբերական համալիրում, զուգահեռ ավելացնելով նաև գիտության և կրթության ֆինանսավորումը։ Փաշինյանն անդրադարձել է նաև Ադրբեջանից հնչող ագրեսիվ հայտարարություններին, դրանք վերաբերում են Հայաստանի Հանրապետության բանակի բարեփոխումներին, սպառազինությանը և տեխնիկայի ձեռքբերմանը։ Արդեն ասացի, որ ուժեղ ու մարտունակ բանակ ունենալը յուրաքանչյուր երկրի ինքնիշխան իրավունքն է, և որևէ մեկը չի կարող կասկածի տակ դնել մեր այդ իրավունքը։ Եթե որևէ մեկը կասկածի տակ է դնում մեր այդ իրավունքը, կասկածի տակ է դնում մեր գոյության իրավունքը։ Այս պարագայում մեզ այլ բան չի մնա, քան բոլոր հնարավոր և անհնար միջոցներով պաշտպանել մեր պետականությունը, մեր անկախությունը, մեր տարածքային ամբողջականությունը։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ անվտանգության երաշխիքների մի քանի մեխանիզմներ են առաջարկել Ադրբեջանին, օրինակ զորքերի հայելային հետ քաշում հայկական ԽՍՀ և ադրբեջանական ԽՍՀ ադմինիստրատիվ սահմանի նկատմամբ։ Այդ սահմանը 1991 թվականի Ալմատայի հռչակագրով վերեացվել պետական սահմանի և Հայաստանն ու Ադրբեջանը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում պայմանավորվել են, որ այդ հենքի վրա ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Զորքերի հայելային հետքաշումը հնարավորություն կտա, որ ադրբեջանական ԽՍՀ բոլոր տարածքները լինեն Ադրբեջանի, իսկ հայկական ԽՍՀ բոլոր տարածքները Հայաստանի վերահսկողության ներքո։ Ինչպես նաև Փաշինյանը հայտնեց, որ Հայաստանն Ադրբեջանին առաջարկել է սահմանի դելիմիտարիզացիա, այսինքն ապառազմականացում, սպառազինությունների փոխադարձ վերահսկման մեխանիզմ, նաև չհարցակման մասին պայմանագրի ստորագրում, եթե պարզվի, որ խաղաղության պայմանագրի ստորագրումը սպասվածից ավելի երկար ժամանակ է պահանջելու։
Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին ասուլիս է տվել ու հայտնել հրաժարականի մասին։ Իրակլի Ղարիբաշվիլին առաջին անգամ վարչապետի պաշտոնը զբաղեցրել է 2013-2015 թվականներին։ 2015 թվականի դեկտեմբերի 30-ին հրաժարական է տվել եւ 2019 թվականին վերադարձել կառավարություն որպես պաշտպանության նախարար։ Երկու տարի անց 2021 թվականի փետրվարին Վրաստանի խորհրդարանը նրան ընտրեց վարչապետ։ Իրակլի Կովախիձեն կներկայացվի կառավարության ղեկավարի պաշտոնին, իսկ Իրակլի Ղարիբաշվիլին կզբաղեցնի Կուսակցության նախագահի պաշտոնը։ Հունվարի 24-ին տեղի ունեցել վրացական երազանք կուսակցության քաղաքորդի նիստը։ Նիստում որոշում է կայացվել, որ կուսակցության համագումարը տեղի կունենա փետրվարի 1-ին։ Ռուսաստանի Դաշնության կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախագահի ինքնաառաջադրված տեխնացու գործող նախագահ Վլադիմիր Պուտինին գրանցել է նախագահության տեխնացու։ Լիբերալ դեմոկրատների ներկայացուցիչ Լեոնիդ Սլուցկուց, նոր մարտիկ կուսակցության ներկայացուցիչ Վլադիսլավ Դավանկովից եւ Ռուսաստանի Դաշնության կոմունիստական կուսակցության ներկայացուցիչ Նիկոլայ Խարիտոնովից հետո Պուտինը դարձել է նախագահական ընտրություններում գրանցված 4-րդ տեխնացուն։ Առաջիկա ընտրությունները Պուտինի քաղաքական կարիերայում 5-րդն են լինելու։ Ընտրություններն անցկացվելու են մարտի 15-ից 17-ը երրորդ ձևաչափով։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հարցազրույցում խոստովանել է, որ Ուկրաինայի հասարակական վայրերում հարկադիր մոբիլիզացիա է իրականացվում։ Այո, կան դեպքեր, երբ զինկոմիսարիատների ներկայացուցիչները շրջում էին փողոցներով ու փնտրում զինկոմիսարիատներ չներկայացած տղաների։ Արդյոք դա ճիշտ է, բացարձակապես ոչ։ Նրանք չպետք է նման բան անեն, դրա համար էլ մեր զինվորականներին ու պատգամավորներին խնդրեցի, որ երբ նրանք պատրաստեն մոբիլիզացիայի մասին օրինագիծը, զինվորական կոմիսարիատների աշխատակիցների համար հնարավոր չլինի փողոցով շրջել և ծանուցագրեր տալ, ասել է Զելենսկին։ Ուկրաինայում պատերազմը շարունակվում է, մարտերի ինտենսիվությունը աճում է եւ թունելի վերջում լույս չի երևում։ Այս մասին հայտարարել է Եվրամիության դիվանագիտական ծառայության ղեկավար Ժոզեփ Բորելը Եվրամիության կենտրոնական Ասիայի տրանսպորտային ներդրումային ֆորումին։ Դուք գիտեք, որ Եվրամիությունը եական պատժամիջոցներ է կիրառել Ռուսաստանի դեմ, որոնք զգալիորեն թույլատրել են նրա ռազմական մեքենան։ Բայց այնուամենայնիվ պատերազմը շարունակվում է եւ կռվի ինտենսիվությունը մեծանում է։ Մենք թունելի վերջում լույս չենք տեսնում, եւ որպեսզի այդ պատժամիջոցներն արդյունավետ լինեն, մեզ անհրաժեշտ է լիարժեք համագործակցություն մեր գործընկերների կողմից։ Մենք ուշադիր հետևում ենք մեր կենտրոնական Ասիայի երկրների, նրանց եւ Ռուսաստանի միջև առևտրին, ասել է Բորելը։ ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը նախազգուշացրել է, որ աշխարը երրորդ համաշխարհային պատերազմի շեմին է, անդրադառնալով Իրանի աջակցությունը վայելող զինյալների կողմից հորդանանում ԱՄՆ բազայի վրա իրականացված հարձակմանը, որի հետևանքով զոհվել է 3 վիրավորվել 30-ից ավելի ամերիկացի զինծառայող։ Թրամփը պնդել է, որ նման բան երբեք չէր լինի, եթե ինքը նախագահ լիներ։ Կադրերը նախորդին տեղի ունեցած միջադեպից ֆիքսել է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը։ 62-ամյա քաղաքացու վարած Հագեր Մագնիշի ավտոբուսը, որը սպասարկել է թիվ 13 երթուղին, մերկասառույցի պատճառով դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել գազի խողովակին, կոտրել բնակչի տան քարե պարիսպն ու երկաթե ճաղավանդակը։ Դեպքը տեղի ունեցել Սարիթաղի 13-րդ փողոցում ու ամբողջությամբ փակել է ճանապարհը։ Իսկ այս մյուս վթարը Կոմիտասի պողոտավրացական փողոցի խաչմերուկում է եղել մերկասառույցի պատճառով։ Դարձյալ կադրերը ֆիքսել է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը։ Բախվել էին Mazda, Toyota-ն եւ Երևանի 103 շտապօգնության հաշվեկշռում հաշվարված մեքենաները։ Վթարի հետևանքով 6 անձ մարմնական տարբերաստիճանի վնասվածքներով տեղափոխվել էր Երևանի հիվանդանոցներ։ Անցնող շաբաթ մի քանի տասնյակ նման վթար է արձանագրվել մայրաքաղաքում, բայց քաղաքապետ Ավինյանը վստահեցնում է՝ հիմնական ու երկրորդային ճանապարհները եղել են անցանելի։ Շատ ձյունը տեղացել է միայն Facebook-ում։ Իմ տպավորությունը սոցիալական ցանցերից այնպիսին էր, որ առհասարակ ոչ մի տեխնիկա եւ ոչ մի մարդ չի աշխատում, չնայած որ երևի թե վերջին տարիների ընթացքում ամենամեծ քանակով մարդկային եւ տեխնիկական ներուժներ ներդրված։ Մեր խնդիրները հիմնականում արձանագրվել են մայթերին եւ արձանագրվել են միջբակային տարածքներում, որտեղ որ մինչեւ հիմա էլ այդ խնդիրը կա։ Կոմպլեքս աշխատանքները բավարար համարել չի կարելի, քանի որ նախապես էր հայտարարվել, որ առանձին տեղումներ են սպասվում, ասաց Ավինյանն ու հանձնարարեց համայնքների ղեկավարներին պատշաճ աշխատանքներ տանել նաև տնտեսվարողների հետ, իրազեկել ու հիշեցնել, որ մայթերի մաքրման պատասխանատուն նաև իրենք են։ Շատ ակտիվ մասնակցություն մասնավոր սեկտորի կողմից չեմ տեսել որպես այդպիսին։ Սա նաև մեր խնդիրների շարքում է։ Հասկանում եմ նաև, որ միգուցե ուղանկի չափն անվաս, բայց կարծում եմ այստեղ կարելի է գործընկերային տրամաբանությամբ գնալ։ Այս շաբաթ տեղումներ չի գրանցել, բայց կա Ջերմասյանի ցածր։ Ջերմասյան մինչև -6, ինչը չի թողնելու, որ մենք
mai tere tognen ca ait viciacu. Ավինյանը չբացառեց, որ այս տարի դեռ հնարավոր է ձյանառատ տեղումներ լինեն։ Ուստի աղբահանություն և սանիտարական մաքրում համայնքային հիմնարկի նորանշանակ տնօրենին հորդորեց բոլոր նկատողություններն ընդունելի գիտություն։ Հիշեցրեց, հենց նրա պատասխանատվության ներքո է լինելու այս բոլոր խնդիրներին արձագանքելը։ Անդրադառնալով Ողակաձև այգու 4-րդ հատվածում գործող թենիսի կորտերը քանդելու որոշմանը Ավինյանը հայտնել է։ Նոր կորտերը կառուցվելու է Մայր Հայաստան Արցանի Հարակից ավտոկայանատեղիում։ Նաև մենք ֆուտբոլի դաշտ էինք որոշել կառուցենք, բայց թենիսի կորտերի համար ավելի նպատակահարմար է եւ շատ գեղեցիկ կլինի այնտեղ։ Շինարարության եւ բարեկարգման վարչության պետի պաշտոնակատարն էլ տեղեկացրեց, որ Երևանի 9 գետնանցումներում եւ Թայրովի փողոցից հաղթանակի կամուշտանող ճանապարհին վերելակների տեղադրումն ընթացքի մեջ է։ Փակշուկայի ու Գամոյի դպրոցի հարևանությամբ վերելակներն արդեն տեղադրված են ու փորձարկված։ Հարաճիկա օրերին կհանձնվեն շահագործման։ 7-րդ դասարանի հայոց պատմության աղմուկահարույց դասագիրքը մերժելու նպատակով Խոտանել խեղաթյուրված դասագիրքը շարժումը ԿԳՄՍ նախարարության դիմաց բողոքի ակցիա իրականացրել։ Ցուցարարները պահանջել են նաև նախարար Ժանա Անդրեսյանի հրաժարականը։ Դասագիրքի խոտանման նախաձեռնող մարմինը դեռ մի քանի օր առաջ է Ժանա Անդրեսյանին առաջարկել խեղաթյուրված դասագիրքը Խոտանել չեղարկելու որոշում կայացնել։ Հակառակ դեպքում լքել զբաղեցրած պաշտոնը։ Մասնագիտական խմբի համոզմամբ դասագիրքը ստեղծվել է խեղաթյուրված ու կեղծ փաստերի հիման վրա։ Իրենք առանց ժողովրդի կարծիքը հարցնելու, առանց մասնագետների կարծիքը հարցնելու մի դասագիրք են դրել սեղանին, որը իրենից ոչ մի բան չի ներկայացնում, որը Թուրքիայի պատվերն է, եւ իրենք ուզում են այսօր սահմանադրություն փոխեն, որը Թուրքիայի պատվերն է, եւ իրենք էլ առանց ամանչելու ասում են, որ այո, իրենք պահանջել են, մենք էլ անում ենք։ Եթե իրենք այսպես են վարվում հայ ժողովրդին, մենք էլ այդպես վարվում ենք իրենց նկատմամբ։ Բողոքի ակցիայի մասնակիցներից մեկն էլ նշել է, որ խնդիրը միայն հայոց պատմության դասագրքի մեջ չէ, ասում խնդիրներ կան նաև այլ դասագրքերում, այդ թվում հայ գրականության։ Թումանյանին չգիտես ինչի ծնեցրել են համամուլույում, հա, սպիտակումը ծնվել այդ մարդը, այո, զուտ նրա համար, որ այդ ադրբեջանական երևի տեղանունը օգտագործեն, Ռաֆին ընդհանրապես դասագրքից դուրս է եկել, դրա փոխարեն երևի շատ չի խոսում, թուրք ադրբեջանական գրողներ են թարգմանվել, մտել մեր հայ գրականության։ Այո, հայ գրականության կարծեմ 5-րդ դասարանի դասագրքի մասին է խոսքը։ Լիբանանի Զարթոն Քուրաթերթի խմբագիր Սևակ Հակոբյանը ստեղծված վիճակի գլխավոր պատասխանատու է համարում նախարարին։ Նրա դիտարկմամբ դասագրքի հեղինակը պարզապես գործիք է, որն իր սև գործն արդեն արել է։ Մենք սպիրկի մեջ, եթե մենք հայ մնացինք, այդ հայոց պատմության դասագիրքով է, որ մնացինք։ Հայաստանի պատմությունը կնշանակի դուրս եկել ամբողջ սպիրկը եւ խոսել պետության գուցե 2018-ին հետո պետության մասին։ Այսևան բերս գարեջի այդպես գադակներն են այս շողորդին է, ես չեմ ասկնար, որ այս դակավին ինչ կսպաս է այս շողորդը, որվեսի կողոցիչն է և անցնի այլևս կողոցային բայքարի։ Շարժումը նախաձեռնող մարմինը կոչ արել ծնողներին, աշակերտներին, ուսուցիչներին, հասարակական գործիչներին, ազգային անվտանգության խնդիրների լուծմամբ հետաքրքրված անձանց միանալ հրապարակային ակցիային ու մասնակցել հակազգային այս դրսևորումների կանխարգելմանը։ Երևան-Սևան ճանապարհից դեպի Հրազդան քաղաքտանող հատվածում բախվել են Toyota Corolla-ն և Երևանի պետական բժշկական համալսարանի Մուրացյան հիվանդանոցային համալիրի հաշվեկշռում հաշվառված Honda-ն։ 4 հոգի տեղափոխվել են Հրազդան բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են ասել քաղաքացիներն ու օպերատիվորեն ժամանած Հրազդան բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահ խմբերը։ Օպերատիվ են գործել նաև Հրազդանի թիվ 44-ը շրջ բրկարական ջոկատի բրկարարներն ու ոստիկանության պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի առաջին վաշտի առաջին դասակի պարեկ ները Ըստ տեղեկությունների բժշկուհի Մերի Խաչատրյան ուղևորվում էր մարզից Նորացնի Երևան տեղափոխելու համար։ Իդեպ Honda-ի լուսային փարոսիկները միացված են եղել։ Վիրավոր բժշկուհին հրաժարվել է օգնությունից։ Մարմնական վնասվածքներով մեկնել են Նորացնին օգնության, երեխային մեկ այլ շտապօգնության մեկնեով ուղարկել է Մուրացյան բժշկական կենտրոն, որից հետո նոր միայն բժշկուհուն տեղափոխել են հիվանդանոց։ Կոտայքի մարզում եւս մեկ վթար է տեղի ունեցել։ Երևան-Սևան ճանապարհին բախվել են 35-ամյա Հովանես Խաչատրյանի Միցուբիշին, 30-ամյա Վլադիմիր Մանուչարյանի Ford-ը եւ Ռուսաստանի 29-ամյա Խաղաղացու Kia-ն։ Վարորդներ Խաչատրյանը, Մանուչարյանը ու վերջինիս 22-ամյա ուղևորը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Աբովյան բժշկական կենտրոն։ Օպերատիվ են գործել ոստիկանության պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Հավաքվածները նշել են, որ վթարի պատճառը մերկասառույցն է եղել, ճանշինը որևէ աշխատանք չէր կատարել։
Դարձյալ մերկասառույցի պատճառով Երևան Սևան ճանապարհին Երևանի 30-ամյա բնակիչը Lexus-ով դուրս է եկել երթևեկելի գոտուց, գլխի վայր շրջվելով հայտնվել ձորում բախվելով քարին։ Երկու հոգի, որոնց առաջինն օգնության են հասել քաղաքացիներն ու օպերատիվորեն ժամանած բյուրեղավանի շտապօգնության բժիշկների հերթապահումը, տեղափոխվել են Աբովյան բժշկական կենտրոն։ Օպերատիվ են գործել Պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ Վաշտի առաջին դասակի պարեկները, ինչպես նաև Աբովյանի թիվ 45 հրշեջ բրկարական ջոկատի բրկարարները։ Իսկ հունվարի 27-ին Կոմիտասի պողոտավրացական փողոցի խաչմերուկում բախվել են Mazda-ն, Toyota-ն եւ Երևանի շտապօգնության հաշվեկշռում հաշվարված մեքենաները։ 6 հոգի տեղափոխվել է Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, օպերատիվորեն ժամանած շտապօգնության բժիշկների հերթապահխմբերն ու Երևան քաղաքի գնդի 2-րդ գումարտակի առաջին վաշտի պարեկները։ Մերկասառույցի պատճառով մայրաքաղաքում 62-ամյա Գագիկը հագերմագնիշի ավտոբուսով Սարի թաղի 13-րդ փողոցում դուրս է եկել երթևեկելի գոտուց բախվել գազի խողովակին, ապա բնակչի տանկարը պարսպին ու երկաթե ճաղավանդակին, ամբողջությամբ փակելով ճանապարհը։ Բարեբախտաբար տուժածներ չկան, օպերատիվորեն ժամանել են ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակի 3-րդ վաշտի պարեկները։ Ավտոբուսը հաշվարված է Երևանի քաղաքապետարանի հաշվեկշռում ու սպասարկում է թիվ 13 երթուղին։ Ճանապարհը աղուավազով մշակված չի եղել։ Քաղաքային իշխանությունը աղուավազով չի մշակել նաև Սիլիկյան թաղամասից դեպի ժողովրդին հայտնի 4-րդ գյուղ տանող ճանապարհը։ Մերկասառույցի պատճառով Արարատի մարզի 55-ամյա բնակիչը ՎԱԶ 2106-ով դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել բազալտե եզրաքարին ու առաջընթանալով բախվել էլեկտրակայանի ճաղավանդակին։ Բարեբախտաբար տուժածներ չկան, օպերատիվ են գործել ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 2-րդ գումարտակի 3-րդ վաշտի պարեկները։ Իսկ Mazda-ն Օհանովի փողոցում դուրս է եկել երթևեկելի գոտուց ու բախվել թիվ 2-րդ հասցեի շինության պատին։ Երկու հոգի տեղափոխվել են Աստղիկ բժշկական կենտրոն, վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիներն ու Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահխմբերը։ Նրանք նախ վիրավորներին տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել, ապա տեղափոխել Աստղիկ բժշկական կենտրոն, որտեղից էլ ռեանիմոբիլով Էրեբունի բժշկական կենտրոն։ Օպերատիվորեն ժամանել են Երևանի թիվ 7-րդ հրշեջ բրկարական ջոկատի բրկարարները, ինչպես նաև Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակի 2-րդ վաշտի պարեկները։ Շիրակի փողոցում էլ բախվել են 24-ամյա Անդրանիկ Դավթյանի ՎԱԶ 2114-ը եւ 39-ամյա Գարիկ Անտոնյանի Opel Corsa-ն։ Վերջինը դուրս է եկել երթևեկելի գոտուց ու մասամբ հայտնվել ճահճուտում։ ՎԱԶ-ի գազաբալոնը փոխվել ու մոտ 10 մետր շպրտվել է։ Երկու հոգի տեղափոխվել են Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, շտապօգնության բժիշկների հերթապահումն ու փրկարարծառայության Երևանի թիվ 4-րդ հրշեջ փրկարական ջոկատի փրկարարները։ Օպերատիվորեն ժամանել են նաև Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 2-րդ գումարտակի 2-րդ վաշտի պարեկները։ Հենց նրան շնորհիվ է, որ առաջացած խցանումը շատ արագ կարգավորվել է։ Երևանի 38-ամյա բնակիչը Նիսանով մասից Չարբախ ճանապարհին դուրս է եկել երթևեկելի գոտուց բախվել էլեկտրակայանին ու մասամբ կիսակողաշրջվել։ Էլեկտրակայանը վնասվել է, ինչի պատճառով էլ մի քանի շենք շինություններ հոսանքազրկվել են, բարեբախտաբար տուժածներ չկան։ Օպերատիվորեն ժամանել են ոստիկանության Պարեկային ծառայության Արարատի մարզի գումարտակի առաջին վաշտի 2-րդ դասակի պարեկները։ Օպերատիվ են գործել նաև Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ներկայացուցիչները։ Հունվարի 26-ին Երևան-Սևան ճանապարհին բախվել են ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի ընտանիքին սպասարկող Toyota Land Cruiser Prado-ն եւ Beat-ը։ Բարեբախտաբար տուժածներ չկան, ժամանել են ոստիկանության Պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Վարորդները միմյանց են մղադրել վթարի համար, նրանք սթափ են եղել։ Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի 3-րդ վաշտի պարեկներն օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ ռուսական համարանիշներով երթևեկող Mercedes G-ի վարորդը իր մոտ պահում է տրանսպորտային միջոցի հատուկ կտրոն։ Իրացնելով տեղեկությունները, Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի 3-րդ վաշտի պարեկները հատուկ օպերացիային իրականացրել։ Էրեբունի փողոցում նկատել մեքենան ու վարորդին կեղծ փաստաթուղթ պահելու ու ներկայացնելու համար ձերբակալել ու տեղափոխել ոստիկանության Էրեբուն ու բաժին։ Իսկ մեքենան տեղափոխվել է նույն բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Արդեն տեղում անձնական խուզարկության հայտնաբերվել է հատուկ կտրոն, ըստ էգեկությունների կասկածյալը Երևանի 29-ամյա բնակիչ ՎՄՆ-ն է։